katat ganze ko opten բայց եթե ասում եմ համատական եթե հոգևոր ganz es կարողանում ստեղծել ամբողջ կյանքի ընթացքում որը քո հոգևոր հարստություն դեն արժեքները դեն դրանք ոչ մեկը չի կարող կողոպտել քեզ այս մոտը դրանք մնայուն հավիտենական արժեքներ են ճիշտ այս համատականն է հասկացնում գիտեք հետաքրքիր է նաև միտք ծագեց մոտս հետևյալ կերպով փորձենք նաև մեկ ուրիշ եզրով համեմատական անցկացնել այսօր ունենք աստվածաշունչը երկուսից մեր արջև փաստաթուղթ է Շատերը կասկածով են մոտենում այս փաստաթղթին ասելով սա ինչ որ քաղաքական բան է։ Շատերը հավատում են, բայց մի քիչ կասկածում են դեռևս, մտածելով որ որոշ մասը աստվածային ներշնչանք ունի, որոշ մասը ավելացած է։ Շատերը փորձում են սրա մեջ երկրորդական միտք գտնել, ինչի սա ասես, որ ուզում են մեզ ուղակի մեր մտքերը տիրեն եւ այլն, բայց ոմանք էլ կան, որոնք վստահություն ունեն փաստաթղթի հանդեպ, գրքի հանդեպ։ Հիմա նույն տվյալ դեպքում մյուսացին է։ Կարծես թե վստահ է, որ այդ ձեռքի փաստաթուղթը իրեն տանելու է դեպի Գանձը։ Աստվածաշունչը իրեն տանելու է դեպի երկնքի արքայությունը։ Այլ չի մտածում դժվարությունների, նեղությունների։ Առաջին քայլը հավատալն է, որ այս փաստաթուղթը օրիգինալ մի բան է։ Այո։ Եվ երբ որ հավատաց, երկրորդ քայլը ինչա՞, միայնակ մի դժվար է ինձ լինելու, ինչ անեմ, օկնողներ գտնեմ, օկնողներ ձեռքեր, եւ մյուսացին համատում է դա ինչին։ Իմ նման աղոթողներ, այսինքն եկեղեցու շրջանակ, որ ոչ միայն Տեր Հայրը կամ Հայկը միայնակ չլինի, այլ բազմապատկված լինի, որոնք որ մի նպատակ ունեն, ուր Գանձը գտնեն, երկնքի արքայության հասնեն։ Հայկ, ես երբեմն որ մարդկանց խորհուրդ եմ տալիս, ասում եմ, երբ որ աղոթում եք, մտածեք թեթևանում եք։ Ինչպես եք թեթևանում, որովհետև ձեր հոգսերի մի մասը տալիս եք Աստծուն, այսինքն ձեր հույսը դնում եք Աստծո վրա։ Երբ որ ամբողջ ճանաչումը քո վրա է, Եվ նյութականի մասով դու արդեն քիչ առաջ էլ ասեցիր մարդիկ այնքան հոգսերի մեջ են այնքան նյութական ծախսերի մեջ են որ երբ որևէ մեկին հարցնում ես միայն այդ մասին է պատասխանում որ գործերը լավ չեն փիլերը շատ են հոգսերը շատ են բայց երբ որ դու աղոթքի ես կանգնում փորձում ես այդ աղոթքի միջով Աստծուն ասես որ ես հույսս դրել եմ քո վրա նաև դու ես իմ հույսը Խնդրում եմ ինձի օգնի, ուշ դուր, հավատքի մեջ զորացրու, որպեսզի կարողանամ օր անցկացնեմ իմաստությամբ, որ կարողանամ ինչ-որ դժվարություններս հաղթահարել։ Եվ ես վստահ եմ, որ օրինակ իմ օրինակով ես փորձում եմ այդպես անեմ եւ միշտ ուրախ եմ։ Ինչու՞, որտեւ ինձ ուրախացնող Աստված է։ Ոչ թե ես եմ ինքս ուրախանում, այլ Աստված ինձ ուրախացնում է, ինչու՞, ինձ ասում է, որ դու ինչ ես գիտես ուրախ, որովհետեւ հույսդ իմ վրա ես դրել։ Բայց խելք ունեմ, խելքովս շարժվում եմ։ Այն Աստծո վրա հույսը դնելը քիչ է, մարդու խելք ունի, կամք ունի, մտածելու կարողություն ունի։ Ուրեմն, երբ որ աղոթքով կանգնում ես Աստծո առաջ, բարձանում ես աշխարհի կյանքից վեր, հոգսերը տալիս ես իրեն, եւ հանգստանում ես, թեթևանում ես, արժեք ես հավաքում, հոգեոր հարստություն ես հավաքում, աղոթքի միջոցով, օդի միջոցով չես կարող հավաքել։ Նա շուրջ։ Եվ հիմա տվյալ պարագային, քանի որ խոսեցինք Տերեր, հաջորդ միտքը ինչ այդ նույն աղոթքի գաղափար արդեն իսկ հույս դնելը պիտի հոգու աղքատության մասին մենք պիտի խոսենք արդեն Փաստորեն երբ որ աշխատանք ենք տարում ասեցի կարող է նավակոծություն լինի կարող է դժվարություններ լինեն կարող է պահ լինի որ դու հիասթափվես այդ գանձը փնդրելով փնդրելով կարող չի գտնել գանձը մեծ է նյուսացին ասում իսկապես եթե շատ մեծ արժեք ունի որ երկնքի արքայությունն է տվյալ դեպքում ուրեմն ամեն ինչ կանես որ հասնես եւ ասում է հասար գտար Ի տարբերություն ասում է հին այս աշխարհային ոսկու կամ գանձի, որ պիտի բաժանես ընկերներից մեջ եւ քչանա մասերը։ Աստծո ասում է գանձը երբեք չի քչանում, չի մասնատում, ինչքան էլ 10 առավելով ստանում եւ համատում է արևի հետ ասելով որ արևի շողերը երբեք 10 հոգու մեջ բաժանվելով չեն քչանում։ Այլ միշտ կան առատությամբ կան նույնն էլ Աստծո շնորհներն է։ Եվ հիմա այս է, որ փորձում ենք ունենք բացատրել, թե այս շնորին ինչպես պիտի հասնենք, ինչ է նշանակում հոգու աղքատությունը։ Դրանից առաջ Գրիգոր Նյուսացին նաև նմանեցնում է, ասենք, վերցնում է մի, ասենք, հայտնի նկարիչի, որը կարողանում է, ասենք, հրաշալի գեղեցիկ դեմք ստեղծել կամ նկարել։ Բնական է, որոշ տվյալ վերսում մազեր, աչքեր, հոնքեր, այդ էլ մի խոսքով ամեն մի բարեմաստություն, որը մարդու վրա կա, եւ դարձում մի կադարյալ արտաքին տեսք ունեցող մի էակ, մարդ, կինգլի դե տղամարդ։ Պատկերացեք, ասում եմ, եթե նույն ձևով մարդ կարողանա իր հոգին կերտել, հոգու բարեմաստությունները այդպես գեղեցիկ նկարել, գեղեցկացնել, զարդարել, կարողանալ թեթևացնել իր հոգին կերտված ունեք, հոգի կա մարդու մեջ, բայց անմշակ է։ Այդ հոգին պետք է մշակվի։ Ինչով? Աղոթքով,
Ես վերջերս արդեն որոշ վիրահատություններ էին գնում, որ քիթը գեղեցկացնեն, աչքերը գեղեցկացնեն, շատ տարածված է սա մեր իրականում։ Արտակինը մաշկը ձգեն եւ այլ եւ այլ, ամեն ինչ անում են, նույնիսկ բաներ, որ դարեր առաջ չի եղել, ինչի որովհետեւ ուզում են իրենց հասկացողությամբ իրենց մարմնի որոշակի մասը գեղեցկացնեն եւ գեղեցիկ Երևան, չէ՞։ Բայց վստահ եմ, որ 100-ից 99-ը չի մտածում, որ ասածի պես գոյություն ունի հոգու գեղեցկություն։ Եվ եթե փորձենք հոգին էլ գեղեցկացնենք, վստահաբար պիտի գեղեցկանա այդ հոգին։ Չի լինելու, դրա համար են ասում, շատերը անտաշ մարդ էր, անկիրթ մարդ էր, կրթությունը ինքնին արդեն գեղեցկ մտքի գեղեցկության հետևանք է։ Հայ, պատկերացու, որ քիչ առաջ վրա ասացիր այդ արտաքինը գեղեցկացնել է, նույնիսկ ես վերջերս մի հիվանդանոցում եղա եւ գնացի, որպեսզի աղոթեմ մեկի վրա, եւ պատկերացու, ես վերարկուս հակա, հակնելու ժամանակ հիվանդը հրաժարվեց, որպեսզի ես աղոթեմ իր վրա։ Ոչ թե որ ես ասենք, ես իմ զգեստի մեջ էի, սովորաբար ես մյուս կոստյումով չեմ սիրում, սիրում եմ իմ զգեստով աղոթքս կատարել, որովհետև դա մեր հոգևոր սկեմն է, եւ սկեմով աղոթք կատարես, վստահ եմ, որ ավելի լավ պիտի տվյալ անձնավոր, բայց ինքը մտածեց, որ եթե սկեմը հակնում եմ, ուրեմն իր մեռնելու ժամանակը եկել է, այսպիսի մոտեցում ունեցավ, ես պատրաստեցի, բայց ամեն դեպս, նայ, երբ որ մարդը պատրաստ չի, աղոթքի կյանք չունի, իր համար դա կնշանակի, ասենք, ես կապը արդեն չկա։ Այո։ Ես ներկայացում եմ, ասենք, իմ աղոթքով ավելի մոտ եմ Աստծուն եւ փորձում եմ իրենց կապը մարդկանց հետ ավելի մոտեցնել։ Բայց եթե որ ինքը այդ հավատքի կապը չունի, կամուրջ չկա, եւ ինքը մտածում է, որ ես եկել եմ աղոթելու, ինքը պիտի մեռնի։ Թագարակը, եթե ես եկել եմ աղոթելու, իմ աղոթքս կյանքի աղոթքն է։ Որտեղ բժշկության աղոթքը ես մաշտոցից վերցնում եմ, նարեկացի եմ կարծում, կամ ուրիշ մեր հայրերից եմ կարծում, որոնք բժշկելու համար են։ Բայց քանի որ տվյալ հիվանդը պատրաստի, այս երանիները չունի իր մեջ։ Հոգևոր կրթություն։ Հոգևոր կրթություն չունի, հոգևոր գանձ չունի, հոգևոր արժեք չկա իր մեջ։ Իրենթումը մաշտոցացել իր հոգին, չի զարթարվել։ Ես ուրիշ հավատացյալի գնացել եմ ուրիշ հիվանդի։ Հիվանդ ինքը հիվանդ եղել է, բայց բուժվել է, որտեղ ինքը հավատացել է, որ ինքը պետք է առողջանա։ Ոչ թե ես եմ իրեն առողջացրել։ Ուրեմն յուրաքանչյուր մարդ այդ հոգին պետք է կերտի, մշակի։ Ինչ որ քիչ առաջ ասենք նկարիչը նկարում է, կարող է քիչ առաջ դու ասացիր, մարդիկ շփարվում են, դրամներ են ծախսում, բայց ոչ մեկը դրամ չի ծախսում իր հոգին կատարյալ լինելու համար։ Դրամ չի ծախսում։ Ինչու չի ծախսում։ Դրամով ոչ ես օգնի։ Ահա, հոգին մշակելու համար աղոթք է պետք։ Եվ որ ասես աղոթեք, ասես դեր, դու աղոթում ես արդեն, բավական է։ Ես ոչ նայ աղոթք, դեր, նաև մենք խոսեցինք գործ, աշխատանքը։ Անտը գնալը, փնտրելը, գանձը գտնելը, տաժանագիր աշխատանք է սա, որ ջրանք ու երանդ է մեզանից բանում։ Շատ հաճախ մեզ փորձությունները ետ են վանում, բայց աշխատանք, գործ։ Եվ շատ հաճախ մենք մարդիկ եկան, որ միայն աղոթում են, առանց գործի, որ սա էլ անընդունելի է։ Հաշիշի արգե, բոս հագոփոս արակալի խոսքերն են, անշուշտ։ Հավատք առանց գործի մեռած է, նույնիսկ սեր առանց գործի մեռած է։ Ու՞մ է պետք, այն մարդը որ սիրում եմ, ծնողիս սիրում եմ, սիրում եմ հայրենիքս, սիրում եմ եկեղեցիս, սիրում եմ մարդկանց, բայց սերը գործի չի վերածվում։ Դրա համար Պողոս արակալը պիտի բազմիցս ասեր՝ սիրո գործեր, սեր, որ արտահայտվեց գործերով։ Մայր Թերեզայի հրաշալի բառերն են։ Ես հավատքով չէ, ես հավատացյալ չեմ, ես գործ անող եմ, ես իմ հավատքը գործով եմ ապացուցում։ Եվ կարծում եմ, որ այս պարագանը հիմա եթե գանք արդեն հոգով աղքատներին, հայ, ուրեմն հոգով աղքատը, արի թող Թորգոն Պատրիարք Կուշակյանը բացատրի Երուսաղեմի հայոց պատրիարքը, թե ինչ է նշանակում հոգով աղքատ, իրենով սկսենք, շարունակենք։ Բայց ով է ուրեմն հոգով աղքատը։ Հին եւ նոր կդագարաններուն մեջ պարզված բազմաթիվ սկզբունքներով վրա հիմնվելով հոգով աղքատը սելով կհասկնան իր անբաղդատելի դժբախտության մեջ ինքզինքը հզոր զգացող մարդը, որ չի ինքճվիր ոչ վիշտեն եւ ոչ մահուչապ տագնապեցնող տարաբանքներ են։ Հոգով աղքատ, այսինքն ըստ աշխարհի անզոր, անօգնական, ամենքեն ինքզինքը մերժված եւ արհամարված կզգան, եւ սակայն չի կորսնցներ փնավ ապրելու եւ կորձելու իղզն ու քաջությունը, զի ամեն ինչ Աստծո մեկը սпасե, որուն մասին խորը իր հույսը։ Հոգով աղքատը նաե, որ չի գործընծների հույս Աստծո վրա ու երանի իրեն
երջանիկ է նա, որովհետև երջանկությունը Աստուծո վրա դրված անայլայլ հույսն է։ Շատ հստակ բացատրում է, թե Երանի այս մարդում, որը իր հույսը դնում է Աստուծո վրա։ Հակառակ որ աղքատ է, ունեցվածք չունի, անզոր է, անօգնական է, բայց քանի որ գիտի, որ հզոր մեկը կա, որ իր մեջքին կանած, ինչպես ասում է ժողովուրդը, բայց չերևացող մեկը, եւ նրա վրա իր հույսին կարող է կյանքը ապրել երջանիկ եւ ուրախ։ Գիտեք, կարծում եմ կարելի է նաեւ այս բառերին համեմել, որպեսզի ավելի բացահայտ դառնա մեզ, թե ինչ է հոգեվ աղքատություն, արդեն հատ-հատ կանք հայրերի բառերից, որովհետեւ ի վերջո մեր սուրբ հայրերը հրաշալի մեկնիչներ են եւ շատ խրթին բաներ, օրինակ իմ համար, ես համասանյուսանող եմ աստվածաբանության եւ ներքին խնդիր ունեի, չէի կարողանում հասկանալ ինչ է հոգով աղքատ, որովհետեւ իմ համար հոգով պիտի հարուստ լինես, որ կարողանաս Աստծո արքայությունը ժառանգել, ու հանկարծ կարդում եմ Երանի հոգով աղքատներին, առաջի հարցն էր, միգուցե տեքստային խնդիր կա, չէ՞, որ արդեն է սխալ ինչ-որ բան կա, critical thinking գոյություն ունի, այսպես միշտ փորձում ես ամեն ինչին կասկածով մոտենալ եւ փորձում ես բառային տեսնել, արդյոք տեքստը ճիշտ է թարգմանված, թե փոխված, չէ՞, տեսա որ ոչ, հոգով աղքատ, այդ ժամանակ արդեն իմ մոտ, իմ կյանքում գոնե տարիներ տևեցին, մինչեւ որ ես փորձեցի ուսումնասիրել ու անդրադարձա, թե ի վերջո կարծես թե պարզ, բայց միևնույն ժամանակ շատ խորը հիմք ունեցող, իմ կարծիքով Երանի հոգով աղքատներին այս գաղափարը հիմքն է քրիստոնեության։ Քրիստոնյա մարդու կյանքի հիմքն է։ Սրանից եւ դրա համար չէ, որ Նյուսացին ասում է, սա առաջի Երանին է։ Երկու տեղերում, եւ Ղուկասի մոտ, եւ այստեղ, առաջի Երանին է, եւ սրանից ենք սկսում։ Եվ Հիսուսը ասել չէ, որ առաջինը սա ասեց։ Որտեղ նրանց է երկնքի արքայությունը։ Նրանք պիտի ժառանգեն, այսինքն հոգով աղքատները։ Հաջորդական նախադասությունը կարևոր է։ Երանի հոգով աղքատներին, որտեղ նրանք պիտի ժառանգեն երկնքի արքայությունը, չէ՞, որ երկնքի արքայությունը, ասում է աղոթելուց, ուրիշ բան մի ուզիր, միայն երկնքի արքայությունը ուզիր, որ կարողանաս այնտեղ տեղ ունենաս երկնքի արքայության մեջ, հա։ Ամեն ինչ Աստված գիտի, քեզ ինչ է պետք, նյութական հարստություն է պետք, կամ որևէ բան է պետք, դրա համար իզուր չէ, որ Քրիստոս առաջին Երանին հոգով աղքատներին, որովհետև Երանի է տալիս նրան։ Ինչպես որ մենք 10 պատվիրաններում խոսեցինք, որ ես եմ քո Տեր Աստվածը, գլխավոր եւ հիմնական պատվիրանը, եւ բաժանեցինք երկու մասերի, առաջի 5-ը իբրև Աստծուն վերաբերող, առաջի 4-ը մնացածից սկսած մարդու, նույն պարագան սա է առաջի Երանին հիմնականն է, եւ գլխավորն է, ամենակարևորն է, եւ ի՞նչ է գալիս նախ եւ առաջ, հիմնական մի քանի հայրերի մեկնություն բերեմ։ Նյուսացու բառերը հետեւյալն են. աղքատություն, որը կամավոր եղավ։ Շատերը կան, որ աղքատ ծնվել են։ Եվ շատերին թվում է, թե այդ աղքատությունը վերաբերում է հենց կոնկրետ իրանց, Երանի աղքատներին, որտեղ նրանքն են, եւ հարուստները տեղ չունեն։ Սա չի գաղափարը, եւ հստակորեն Նյուսացին մեջ է վերում Պողոս Առաքյալի խոսքերը 2-րդ Կորինթացից 8:9, իբրե որ Պողոս Առաքյալ ասում է, Քրիստոս լինելով հարուստ աղքատացավ կամավոր կերպով, որպեսզի մենք աղքատներս հարստանանք, այո։ Խոսքը հոգևոր հարստության մասին է։ Այսինքն մեկը, որ կամավոր աղքատանում է, ինչից? Եսից։ Շատ հաճախ լսում եմ, ես ես կանեմ, ես այն կանեմ, ես ես եմ, ես այն եմ, ես լավ մարզիկ եմ, ես լավ խելացի եմ, ես սա սովորել եմ, կարմիր դիպլոմով եմ ավարտել, պրոֆեսոր եմ, շատ հաճախ այդ բաների վրա, տիտղոսների վրա, դոկտոր, պրոֆեսոր, ես դեմ չեմ, ճիշտ հասկանանք, բայց սրանք, երբ որ դառնում են քո կյանքի հիմնական առաջնայինը, եւ դու կորցնում ես քո անձ լինելը, որտեւ ամենից առաջ դու մարդ ես, եւ զարմանալի, երբ որ տիտղոսը չես ասում, նեղանում են, կարծես թե այդ տիտղոսով է ինքը պարզանալու, կամ չգիտեմ, ինքը մարդ դառնալու։ Ուրեմն անանուն աստվածաբան, որ անունը ցավոք սրտի չի պահպանվել, բայց հայրերից մեկն է, հստակ շեշտում է, հոգով աղքատությունը նախ նա է, որ դու կամավորաբար արդեն ոչ Նյուսացին, քո անձը դատարկում ես, քո եսը, որ գերիշխող է, հպարտությունդ, ես դատարկում ես։ Այսինքն արդեն Քրիստոս ինքը օրինակ դարձավ մեզի, խոնարհվեց ընտրիկի ժամանակ, վերջին ընտրիկի ժամանակ չէ, լվաց իր առաքյալների ոտքերը, այսինքն հոգով աղքատը խոնար եւ համեստ մարդիկ են։ Գիտակ ցաբար։ Գիտակ ցաբար, այո։ Խոնարեցում է ասածը։ Այո։ Որտիսի բարոյան չէ։ Լցնես Աստծուն։ Հիմնակ հետաքրքիր միտք է։ Եթե չենք խոնարեցում, ու դրա համար մեջ է վերում այդ բառը, որ եթե չնմանվեք մանուկներին, երկնքի արքայությունը, ձեր ասած վերջավորությունը շատ կարևոր է, չեք ժառանգի, նույն բանն է, մեծը պիտի նմանվի մանուկներին, այսինքն դառնա խոնար, մեկը
որ իր հորից մանուկը միշտ իր հորից կախված է, որ իր հորից, չէ, կարիք ունենա իր հորից ստանալ։ Եվ դրա համար ամեն անգամ Հիսուս ինքը աղոթքի ժամանակ միշտ շեշտում էր. Այս դարը բաժակը ինձանից անցկացրու, բայց ոչ թե որ ես եմ ցանկանում կամենում, այլ ինչպես որ դու ես կամենում։ Այսինքն այդ խոնարհության, համեստության օրինակ հանդիսացա, որ դուք չեք ձեր Տերը, ձեր ես